Այսպես տաղավարում հյուրընկալել եմ գլոբալիզացիա և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ պարոն Ստեփան Գրիգորյանին, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք պարոն Գրիգորյան։ Նախ գանք մեր ներքաղաքականից կարճ ակնարկանենք, շաբաթօրյա հանրահավաքը արդյոք հասավ են նպատակին, որի սկզբանե հայտարարված էր, այն է աջակցել սոլիդար լինել արցախահայերի կոչին, որը հնչեց վերածննդի հրապարակում, Պաշտոնական տվյալներով շուրջ 40,000 արցախցի հավաքվեց այդ հանրահավաքի ժամանակ, թե այս հանրահավաքը այլ նպատակ ուներ կամ այդ նպատակին ամեն դեպքում չհասավ, որը հայտարարված էր, բարի էր, լավն էր, ճշմարիտ էր, սխալ էր։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ну, նախ ուզում եմ ասել, գիտեք, Երևանի հանրահավաքի մասին սկսեմ, միանշանակ դրական էր Հայաստանի իմիջի համար, որ Հայաստանում կա անդիմություն, ну, այդ պարլամենտական անդիմությունը, հա, պրոռուսական է, իր թերությունը ունի, չեմ ուզում հիմա քննարկել, իմ կարծիքը գիտեք, բայց դա իմիջին համար շատ դրական էր։ Այս Հայաստանի իշխանությունները չեն խոչընդոտում անդիմության անցկացնել հանրահավաքներ, ազատ, ինչ ուզում եք ասեք, ինչ ուզում եք արեք, դա շատ դրական իմ կարծիքով դա շատ դրական է։ Երկրորդը, որ բազմաթիվ չէր, բազմամարդ չէր, դա էլ դրական, դա նշանակում է միջազգային հանրության համար, նաև Միացյալ Նահանգների համար, հիշում եք, դեսպանատուն արեց հայտարարություն մի օր առաջ այդ միտինգից, որ զգուշ եղեք, կարող է ուրիշ ուղությամբ գնա այդ միտինգը եւ այլ եւ այլ, բայց այդ մեսիջը նաև աշխարհին, նաև արևմուտքին, որ հայ ժողովուրդը այն ֆորմատները, որը կապված են Ռուսաստանի հետ, այդքան հավատով չի լցված, քանի որ ռուսական ընդդիմությունը ինչ է ասում, այ Ռուսաստանը գլխավորն է, Ռուսաստանի հետ պետք է աշխատենք, այդ ֆորմատը ո՞րն է, թուրք, ռուս, ադրբեջանական, ու դա շատ լավ մեսիջ էր հայ ժողովրդի դեպի Միացյալ Նահանգները, Արևմուտք, Հնդկաստան, Իրան, որ մենք կողմնակիցը չենք, մենք կողմնակիցը չենք, որ Թուրքիա Ռուսաստանի հետ մեր Կովկասում ամեն ինչ լուծի։ Ուրեմն նույնիսկ այս տիպի հանրավակներում դրականը կա, բայց ես մի երկու խոսք ուզում եմ ասել Ղարաբաղում անցկացված հանրավակի, իրոք բազմամարդ էր, ու ինձ շատ դուր եկա, որ գլխավոր մեսիջը, որը ուղղված էր, կապված էր նրա հետ, որ Ադրբեջանի տակ մենք չենք ապրելու, դուք Բաքվին չկցեք մեզ, ոչ մի տարբերակ չկա, այդ մեսիջը ուղված էր եւ մեր իշխանություններին, եւ Արևմուտքին, եւ Ռուսաստանին, ի դեպ ասեմ ձեզ, ավելի շատ Ռուսաստանին, ես դա համարում եմ դրական, ու նյուանսներ կան, կարող եք նաեւ բացասականը տեսնել, բայց ես այդ մեսիջը, որ պատկերացում եք 120,000-անոց համայնքից 40,000-ը դուրս է գալիս փողոց, դուրս գրեթե ամբողջ Ստեփանակերտը առնվազն, այո, կար փողոցներում, դա շատ լուրջ մեսիջ էր, ես համոզված եմ, որ շատ մտահոգված են նաև Բաքվում, շատ մտահոգված են, գիտեք, ինչ էլ չասեն, լուծված է, հարց է եւ այլն, երբ որ այս ձևի մեծ միտինգ է, դա շատ դրական մեսիջ է ամբողջ աշխարհի համար։ Հիմա այդ միտինգից հետո տեղի ունեցավ Սոչիի հանդիպումը, ոմանք ասում էին, որ սա մի հերթական հանդիպում էր, լուրջ ակնկալիք չկար, ոմանք ասում էին, որ սա կատարյալ տապալում էր ռուսական իշխանությունների կողմից եւ հերթական ապացույցը, որ ռուսները այս պահին չունեն իշխանություն տարածաշրջանում եւ լուծել ոչինչ չեն կարող, եւ դրանից հետո տեղի ունենում արդեն հանդիպումը Վաշինգտոնում, այս պահին ընթանում է Արադ Միրզոյան Ջեհյուն Բայրամով երկկողմ հանդիպումը, արդեն կարճ տեղեկատվությունը կա, ասում են, որ Վաշինգտոնում Արադ Միրզոյանը հանդիպում ունեցել ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալ Էրիկա Օլսոնի եւ ԵԱԿ-ի Միսկի խմբի ամենահամանախագահ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերի հետ, այնուհետև տեղի ունեցել ԱԳՆԽԱՀ-ի, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալի եւ Ադրբեջանի ԱԳՆԽԱՀ-ի հանդիպումը, այժմ ընդառնում է Հայաստանի Ադրբեջանի ԱԳՆԽԱՀ-ի գլխավորած դելեգացիաների ընդլայնված կազմով հանդիպում։ Նախ ինչ է իրենից ներկայացնում փաստը, որ երկկողմ Սոչիի հանդիպումից հետո նախաձեռնում է արդեն հստակ աշխատանքային հանդիպում ԱԳՆԽԱՀ-ի մակարդակով Վաշինգտոնում, եւ ինչ ակնկալիք ունեն այս հանդիպումից։ Գիտեք, գլխավորը մեկ բան պետք է հասկանանք։ Օրինակ, եթե որ մենք Սոչի ենք գնում, Նիկոլ Պաշինյանը, ես մտավախություններ ունեի։ Ինչու? Քանի որ միջնորդը Ռուսաստանն է, ավտոմատ պետք է ուղեղում պահես միջնորդը Ռուսաստանը Թուրքիայի հետ է։
Ես այդտեղ ոչ մի լավ բան չեմ սպասում։ Կարող է մեր ընդդիմությունը պրոռուսական սպասում է լավ բան։ Ես չեմ սպասում, ես միամիտ չեմ։ Պատերազմի ժամանակ մեզ չաջակցեցին, պատերազմից հետո ուղղակիորեն պարզ երևում է Ռուսաստան-Ադրբեջան համագործակցությունը մեր դեմ եւ այլ եւ այլ։ Ուրեմն ես այդտեղ միամիտ չեմ, լավ բան չեմ սպասում։ Ավելին, Սոչիում ես նույնիսկ մտավախություններ ունեի, որ կսկսվի ճնշում Նիկոլ Փաշինյան վրա, որ մի բան ստորագրի զիջի։ Բարի բախտաբար իշխանությունները կարողացան դիմադրել եւ ամենաշատը հայտարարություն ստորագրեց, որը իր մեջ միանշանակ կարող եմ ասել, վտանգին չի պարունակում։ Բայց ինչի՞ ես հանգիստ եմ, երբ որ հանդիպումները Վաշինգտոնում են կամ Բրյուսելում։ Ինչի՞ եմ ես հանգիստ կամ Ժնևում այս վերջի հանդիպումը Արարատ Միրզոյան Բայրամով։ Ինչու՞։ Քանի որ այնտեղ միջնորդները շահեր չունեն մեր տարածաշրջանում։ Ոչ Միացյալ Նահանգները, ոչ էլ Եվրոմիությունը, ոչ էլ Ֆրանսիան, թող իրար չխապեն, թող չգան մեզ հեքիաթ չպատմեն, ինչ որ շահեր ունեն, Ռուսաստանից ուզում են նախաձեռնություն խլել։ Իրան շահը մեկն է, որ երկրորդ Ուկրաինա ստեղ չլինի, կամ երկրորդ Սիրիան ստեղ չլինի, որ ստեղից մեծ թվով փախստական չգնա Եվրոպա եւ այլն։ Ուզում են կայունացում։ Ու ուզում են, քանի որ Ռուսաստանի մեխանիզմը գլխավոր տակ պայել կոնֆլիկտը Հայաստան-Ադրբեջան Ղարաբաղի հետ կապված միջսահմանային այդ ընդհարումները, ոնց Ռուսաստանը ձևակերպում, բայց ռեալ դա ագրեսիա է Ադրբեջանի Հայաստանի դեմ, այն որ դա չլինի, ես սա պետք Եվրոմիության Միացյալ Նահանգը, քանի որ իրանք լավ ապրում են, չեն ուզում որ նոր դարդեր իրանք գլխաներին գան։ Ուրեմն այդ հեքիաթ է, որ ասում են, ինչ որ Ռուսաստանից ուզում են խլել եւ այլն։ Ռուսաստանը վերահսկում է իր վիճակը, հենց մեզ կոպիտ ասած իրար դեմ լարելու։ Ուրեմն Վաշինգտոնում, Բրյուսելում կամ Պրագայի հանդիպումները կամ Ժնևի, ես հանգիստ եմ ու մյուսը ավանդույթը, գիտեք, որն է Միացյալ Նահանգների կամ Եվրոպայի ավանդույթը, երկուսին է լսել ու քանի որ կոնկրետ շահեր ստեղ չունեն տարածաշրջանում, լսել երկուսին ու փորձել հաշտեցնել։ Մյուս շատ կարևորը, գիտեք, բոլոր առանց բացառության հանդիպումները, գիտեք, ինչից են սկսվում, շատերը չգիտեն հիմա բացի փակություն։ Եվ հիմա Վաշինգտոնում, եւ միջև այդ Եվրոպայում իրենք մի հարց են տալիս Ալիևին, Փաշինյանին կամ Արարատ Միրզոյանին եւ Բայրամին։ Դուք ուզում եք խաղաղ ճանապարհով լուծել, թե ուժային։ Եթե մեկը պատասխանում, նրանք էլ անկեղծ պատասխանում են։ Չէ, նույնիսկ եթե Ալիևը անկեղծ չի, ասում, հա, հա, ես ուզում եմ, նշանակություն չունի, ինքը չի կարող այլ բանել ասել։ Պուտինը իրան դա չի հարցնում։ Երբ որ իրանք Պուտինի հետ հանդիպում են, Պուտինը ասում է մերոնց, կոպիտ ասած, էլի ես մի քիչ բան կուլտուրական եմ, դե մենք էլ հետակրկրված ենք, որ Զանգեզուրի միջանցքը բացվի, բան, ինչի՞ չեք համաձայն, չեք Ադրբեջանի առաջարկի հետ, սկսվում է ճնշում։ Եթե դու դիմադրում ես, հետո Ադրբեջանը Ռուսաստանի հետ պայմանավորում հերթական դեպի ջերմուկ հարված հասցնելը կամ սև լճեր, ստեղ ուրիշ մտնոլորտ է։ Իրանք ասում են, դուք ուզում եք խաղաղությամբ լուծել, այդ դեպքում մենք միջնորդ ենք։ Այդ դա մեր հասարակությունը պետք է ֆիքսի։ Ես օրինակ չեմ սպասում, որ հիմա Վաշինգտոնում անպայման մեզ համար լավ բան ստորագրեն։ Չեմ սպասում, բայց վատն էլ չեմ սպասում, քանի որ եթե Ադրբեջանը կոպիտ ասած կոշտ դիրքորոշում ունենա, մերոնք կհրաժարվեն, կվերադառնան ու նորմալ կվերադառնան, ոչ ոք չի հարցակվի, ավելին ամերիկացիք կզգուշացնեն, որ մենք դեմ ենք, որ լարվածություն լինի եւ այլ եւ այլ։ Անգլիկան Սոչիի հանդիպումից առաջ որևէ կրակոց սահմանի վրա չեղավ, բայց երբ որ հստակ պարզ դարձավ, որ Վաշինգտոնում Արարատ Միրզոյանը եւ Ջեյմ Բայրամը պիտի հանդիպեն, մենք երկու հաղորդագրություն տեղում ստացանք սահմանագծից, այսինքն ինչ մեսիջ է սա, որ Մոսկվայի միջնորդությունը Ադրբեջանի համար ընդունելի է, բայց օրինակ ամերիկյան միջնորդությունը ընդունելի չէ, դրա համար են կրակում, թե միանշանակության ժամանակ պարզապես հայկական կողմին ճնշելու հերթական։ Պրահայից հետո կրակում էին։ Չեն կրակում, քանի որ Պրահայում, չէ, Պրահայում շատ լուրջ էր, այնտեղ Շարլ Միշել Մակրոնն են նստած, Ալիևը հասկանում է հետևանքները, հասկանում եք, Սոչիից հետո հանգիստ կրակեց, քանի որ Սոչիում ոչ ոք չէր ասում, Ալիև, դու պետք է քեզ կարգին պայես, բայց Պրահայում այդ մեզ գաղտնիք չի։ Բայց Սոչիից առաջ չկրակեցին։ Հա, Սոչիից առաջ չկրակեցին, Վաշինգտոնից առաջ կրակեցին։ Հենց Սոչիից առաջ չկրակեցին, քանի որ դա Պրագայից հետո էր, Պրագայից հետո չեն կրակե։ Հիմա Սոչին եկավ, Սոչիում հանդիպում էր, դուխը առավ մի քիչ Ալիևը,
Ha, etcam șat duhčara vorș, scăsi paterazmakan. Baiți, Mikic duhara vor caruhe caragel. Hima Washington se tot și caragi. Baiți, yes, et ar. Miecercu dervac de zamarnășeței vor duc hascanac tarberuțumă. Cani vor Rusastană, mici nord ci ana cear, șatere ce n-a scă, numai să mă de mici nord a vat, a lava, șat vat, n-a băți mici nord, voci, Rusastană, mici nord ci, încă et conflicti cohma, n-a, cohma. Rusastană, unii șaheri, Hayastan in atcam tulasnel vor mianang, ait Miutenakan petuțun Belarus Rusastan. Apoi să spun mes petk ce înce ca data așa genul met miutenakan petuțun. Et mezen hekiat patmum. Rusastan șat auzum, Iran șat petke, Ira Jourtin, anhajokutsunerits heto, ճակատում Ուկրաինայում ցույց տալ գոնե մի հաջող տարբերակ այտեսակ հայ ժողովուրդ Հայաստանը ուզում է այդ առաջինը մեզ թուլացնեմ այդ կամ ու երկրորդ շահը իրոք միջանցքը որ լինի հենց միջանցք մեղրի միջանցք տեսակ այս անաչար չի Ռուսաստանը այ մենք դա պետք է հասկանանք ոչ թե նեղանանք չգիտեմ էմոցիոնալ արձագանքին անաչար չի ամերիկան եվրոպան ինչ շահեր ստեղ ունեն չունեն չունեն Neft, gaz, energie, gidec, et șaten, șaten urciat num, Azerbaijani nu inisc ete Azerbaijana hasni. Asunt ierku ancam, cam ierek ancam, avelațnel, ir gaze vor tali se în Europa, dar ce cazmi mectocos. Șatere, tașvar că ce nanum, et tivă vor tali se, ierek miliard horonat meter cam hing. De mince hing piti hasni. Aio, du gidec da inșcane. Euromiuțan pa anjarkit, euromiuțan pe toți suneri pa anjarkit, mitocos ci caz. Hat bari. Mitocos i hamar pe ci et pe surceați del de la Azerbaijan. Ce curceas nu, băieți, spai din sam pe mitocos ne șat care vreun și ana cu sun. Gidec, hasca numem, a hima cartațec, inch ahmuke, mamulum anglalezuca, inch mec ahmuke, ev europarlamentum, ev tamper institutelor europai. Ահմուկը, որ դուք սկզբունքները ծախեցիք կոպիտ ասած, զիջեցիք ինչ-որ շահերի հետ, էներգետիկայի հետ, ու դա ստիպում է ղեկավարությանը, Եվրոմիության բացատրություններ տալ, որ մենք չենք ստորագրել, որ ինչ ուզենա Ադրբեջանը անի, այնտեղ պայմաններ կան, որ առանց ուժի լուծել կոնֆլիկտները, մարդու իրավունքները հարգել, հասկանում եք, միտքս ինչում է, Եվրոպան կյանքում չի ստորագրում, այդպես պրիմիտիվ շայրից ելնելով փաստաթուղթ, այդ փաստաթուղթի մեջ այլ բան կա, բայց այդտեղ շատ լավ հարցադրում դուք արեցիք, գիտեք, շատ բանը մեզանից կախված է, եթե մենք սրենք այդ հարցը, Բարձացնենք ու բարձացնում ենք, նաև պաշտոնական Երևանը սկսեց բարձացնել, նաև մենք որպես փորձագետներս դա բերում են նրան, որ Եվրոպայում ուշադիր են այդ պայմանագրի նկատմամբ։ Նորից կրկնում եմ այս վերջի ժամանակվա քննարկումները Եվրոպարլամենտում սկանդալով ավարտվեցին։ Այդ կինը, որը կառավարության ղեկավար է, Եվրոհանձնաժողովի ղեկավար է, հա, այդ կինը հոգնեց Ուրսուլա ֆոն դեր Լեյեն։ Այո, հոգնեց Պաշտպանվել։ Ես ես բան չեմ տեսել, որ հոգնեց, բորել է վերջի անգամ, երբ որ իրան կանչեցին ու նիստեր, դա մոտավորապես երկու շաբաթ առաջ էր, Եվրոպարլամենտում բորելին կանչեցին, որը արտգործնախարար Եվրոմիության, դե իրանց մոտ դեմոկրատիա է ընդունված է, որ իր հաշվետվություն տան։ Այս մարդը հոգնեց, ինքը պաշտպանվում է, ինքը ասում է, ինչի մասին է խոսքը, եթե Ադրբեջանը հարձակվի, շարունակի, մենք չեղյալ կհամարենք այդ փաստաթուղթը, մենք սանկցիա կկ իրարենք, եթե շարունակի այս ձևի, միտքս ինչում է, մենք պետք է հասկանանք, որ ստեղ ոչ թե իդեալական են Ամերիկան ու Եվրոպան, այլ այնտեղ հակակշիռների ինստիտուտները աշխատում են, դա է պատճառը, որ ես հանգիստ եմ, Ռուսաստանում ոչ մի հակակշիռ չկա, եթե Պուտինը համարում է, որ դա իրան պետք է, վերջ, ինքը մինչև վերջ կգնա, ու քանի որ հիմա չեն համընկնում մեզ այդ շահերը, դա է վտանգը, դա էլ ասում, զգուշ եղեք իմ ասածը կառավարության։ Փոնգիկը Հիմա դառնանք արկա իրավիճակին։ Մենք իհարկե շատ հաճախ եւ շատ ակտիվ ենք քննարկում իրողությունները եւ իրադարձություններն էլ փոփոխվում են ամեն օրվա եւ կամ ամեն ժամվա կտրվածքով։ Հիմա էլ չգիտենք թե ինչ կարող է Արարատ Միրզոյանջայի բարանն հանդիպումից հետո տեղի ունենալ, բայց ինչ եք կարծում ձեր բնորոշմամբ, որ փուլում ենք մենք գտնվում եւ հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում եւ Լեռնային Ղարաբաղի հարցում եւ տարածաշրջանային դասավորվածության եւ մի քիչ ավելի գլոբալ Ռուսաստան, Թուրքիա, Իրան տարածաշրջանային ավելի մի քիչ ավելի գլոբալ կոնտեքստ։ Նո, ես ասեմ ձեզ, շատ ծանր վիճակը, մենք պետք է դա հասկանանք, շատ ծանր։ Հիմա նայեք, Հայաստանի իշխանությունները ակնհայտ է, որ չեն կարող ոչ մի բան ստորագրել, որտեղ որ ֆիքսվում է, որ Ստեփանակերտը Բաքվի տակ պետք է լինի, բացառվում է դա,
ու ես չեմ կարծում, որ կֆիքսեն։ Բայց դուք գիտեք, Ադրբեջանը ասում է, խաղաղության պայմանագիրը ես կստորագրեմ, եթե կետ չլինի Լեռնային Ղարաբաղի կապված։ Հիմա Միացյալ Նահանգները շատ կոնստրուկտիվ, շատ լավ հետաքրքիր առաջարկ արեցին։ Ասում են շատ լավ Բաքու։ Այդ դեպքում դու պետք է համաձայնվես, որ Բաքու Ստեփանակերտ երկկողմ այդ ֆորմատը ֆիքսվի նաև միջազգային ֆորմատ լինի, ոչ թե ներքին ֆորմատ։ Դե Ալիևը ասաց, հարց չկա, մենք համաձայն ենք եւ այլ եւ այլ, դե բարձա Եվրոպայում կամ Ամերիկայում այլ բան չի կարող ասել։ Ուրեմն մենք տեսնում ենք, ստեղ գալիս են իմպուլսներ դրական, բայց ստեղ իդեպ ասեմ ձեզ մի ուրիշ բան ուզում եմ ասել։ Հա, Միացյալ Նահանգները Ֆրանսիան ուզում են օգնել, բայց մեզանից շատ բան է կախված։ Կոպիտ ասած, եթե մենք վաղը համաձայնենք ցանկացած բան ստորագրեն, ոչ Ամերիկան մեզ կօգնի, ոչ Ֆրանսիան, ոչ էլ Ռուսաստանը։ Դու պետք է դիմադրես, դու պետք է պայքարես, պայքարես ո՞նց։ Ամերիկան, Եվրոմիությունը թույլ չեն տա, որ քո վրա հարձակվեն կամ զսպիչ մեխանիզմ եմ։ Այո, ուրեմն պայքարի, օրինակ, ես առաջարկում եմ կառավարության անպայման, ու ես տեսա մի քանի հայտարարություններում այդ նախապայմանը կար։ Առանց Ադրբեջանի զորքի դուրս բերումը, առանց չսկսել դեմարկացիա, դելիմիտացիա։ Դեմ լիմիտացիա, հետո դեմարկացիա։ Չսկսել։ Այդ նախապատրաստականը թող լինի, ես դեմ չեմ։ Այդ գիտեք, մի քանի օր առաջ հանդիպեցին, չէ՞, Բրյուսելում այդ համապատասխան դեմարկացիա, դելիմիտացիա Հայաստանի եւ Ադրբեջանի պատվիրակությունները։ Այդ բոլորը ողջունում եմ։ Թող Մոսկվայում հանդիպեմ, այդ էլ ողջունում եմ, բայց ոչ մի դեպքում կոնկրետ գործողություն չսկսել, միչև իրանք դուրս չգան։ Օրինակ եմ ասում, ու դա աշխարհը կհասկանա։ Եթե այդ վերջի հարցակում Ադրբեջանը չլինեն, մեզ կարող են չհասկանային։ Բայց հիմա դու կարող ես նախապայման դնել, ասես, այդ նախապայմանն էլ չի, դու պետք է դուրս գաս կամ գերիներին վերադարձրու, որ վերջնական այդ փուլերը անենք, կամ կարմիր գից, ну, Նիկոլ Փաշինյանը միշտ ասում է, ես հույսով եմ, որ դա այդ սկիզբը կպայի, որ ոչ մի դեպքում մեղրի է այդ երկաթգիծը, որպես էքստերիտորիալ մենք չենք կա կյանքում այդ երկարգիծը մենք պատրաստ ենք բացել, բայց մենք պետք է վերահսկենք այդ 2-3 կետերը, պետք է պահի, բայց նորից կրկնում եմ դա, ու հասարակությունը պետք է հասկանա, եթե դու այդ սկզբունքները չպահես, քեզ ոչ կփրկի Ֆրանսիան, ոչ էլ Ամերիկան։ Դա ես հասկանում եմ դա, որ իրանք պատրաստ են աջակցել, բայց եթե դու ստորագրես ինչ քեզ տան, բարձր ոչ չի բարգի, բայց ինձ մոտ տպավորություն չկա, որ իշխանությունները պատրաստ են ամենի ստորագրել։ Ինձ մոտ այդ տպավորություն չկա։ Լավ, ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը, գալով կամաց-կամաց զրահանգման ավարտին, ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ազգային ժողովը նշեց, հստակ հիշում եք, որ այո, իրենց իշխանությունը ամեն բան անելու է, յուրաքանչյուր ջանքներ դնելու է խաղաղության պայմանագիրը միջև տարեվերջ ստորագրելու համար։ Երկու տարբերակ կա։ Կամ իշխանությունները արդեն պատրաստ են ադրբեջանական տարբերակ խաղաղության, կամ կա ավելի հզոր միջնորդ, այն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որը վերցնում է ու ասում է, եթե անգամ նման բան ստորագրեք, ես երաշխավորում եմ այդ պայմանագիրը։ Բայց շատերը հայաստանյան քաղաքական և հասարակական տիրույթում ասում են, որ Հայաստանը խաղաղության պայմանագիրը ստորագրելու մասով վրազելու, շտապելու իմաստ չունի, կարիքը չունի այս պահին։ Ինչպես եք դուք կարծում։ Չէ, շատ լավ հարց է։ Ես էլ մեկ-մեկ մտածում եմ, միգուցե վերազել պետք չի, բայց մյուս կողմից, եթե Միացյալ Նահանգները գառատ կանգնեն ու հասնեն նրան, որ ստեղծվի օրինակ, ստեղծվի ֆորմատ, ձևաչափ, Բաքու, Ստեփանակերտ, որը կունենա միջազգայինորեն ճանաչված մանդատ, ասենք ՄԱԿ-ով ՀԱԿ-ի մանդատը, բայց ՄԱԿ-ով հաստատված։ Ես չհասկացա, ինչու՞ մենք պետք է չստորագրենք։ Կամ եթե ֆիքսված լինի, որ ճանապարհները բացում ենք, բայց դա էքստերիտորիալ չի, ու հստակ ֆիքսված լինի, բայց Միացյալ Նահանգների հովանու տակ։ Ինչու՞ չպետք է ստորագրենք։ Ես ինչի՞ մեզ ձեռք ու չի ձեռք։ Լեռնային Ղարաբաղը մենում է այդ դեպքում Ադրբեջանի կազմում, եթե ով ասեց։ Ով ասեց։ Ով ասեց։ Նորից կրկնում եմ, եթե երկկողմ բանակցությունների ֆորմատ է, ուրեմն դու ճանաչում ես, որ սուբյեկտանությունը ճանաչում ես Ղարաբաղի, ոչ թե անկախությունը, որ սուբյեկտ է
Havasar Bakvi hete, inchi masin e khoska? Vordega da. Stepanakertenum, Baku nman janaporov kgina? Ինչպես կարող է գնալ? Ես ասեմ դες, եթե Միացյալ Նահանգները միջնորդեն, այո կգնա, քանի որ Միացյալ Նահանգները սկսեցին պատրաստել, զուգահեռ գնում են լուրջ պրոցեսներ, դա կլինի նոյեմբերի 2-րդ կեսին, Միացյալ Նահանգների կոնգրեսը պատրաստում է ռեզոլյուցիա, դա։ Այդ ռեզոլյուցիայի մեջ ֆիքսվում է որ միջև զորքը դուրս չբերվի ու եթե շարունակի այդ ագրեսիան Հայաստանի դեմ, կսկսվեն սանկցիաներ, նույնը անում է Սենատը Ֆրանսիայի հետ, հայտնի մեծ փաստաթուղթ հիմա պետք է այնտեղ բոլոր նյուանսներով գրված է, ես նույնիսկ չեմ բանաձևը, բանաձև, որոնք պատրաստում են այս կուլտուրան աշխատանքի առիթմուտքի շատերը չեն հասկանում։ Իրանք կյանքում նույն պահին սանկցիա չեն կիրառի։ Իրանք պատրաստում են Հայաստանը, երբ որ դիմեց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդի և ԵԱԿ-ը, շատ շահեց, մենք բազմիցս ասել ենք, դիմեք։ Շահեց, աշխարհը իմացավ, որ մենք դժգոհ ենք, մեր կողմ անցավ, ու հիմա Ֆրանսիան Միացյալ Նահանգները նախապատրաստում են, որ Ալիևը հասկանա ինչ է սպասում, եթե ինքը չգնա զիջումների։ Նորից կրկնում եմ, այդ խաղաղության պայմանագիրը կարող է չկնքվի Ալիևի պատճառով, ոչ թե մեր։ Ու երկրորդը շատ ճիշտ է անում իմ կարծիքով կառավարությունը, որ ասում է մենք պատրաստ ենք, որ ոչ ասողը Ալիևը լինի։ Մենք թույլ վիճակում ենք, այդ էլ ռեալությունները պետք է հասկանանք։ Ուրեմն շատ նուրբ գնում է խաղ, գիտեք, երբ որ այդպես պրիմիտիվ սկսում են, այս դավաճանա, նա էսա, այդ շատ է խանգարում, շատ է խանգարում։ Ես ավելին ասեմ, նայեք Ռուսաստանը ինչ հասկացավ, դա այդ նյուանսը պետք է ասեմ մեր հասարակության։ Պուտինը հասկացավ, որ հասարակությունը դժգոհ է։ Դա է պատճառը, որ միջև Սոչի Վալդայում ինքը քցեց այդ բանը, մեսիջը, որ այդ ամերիկացիք ուզում են տալ, ես չեմ ուզում Ղարաբաղը տալ։ Ինչ եղավ, Սոչում տեսանք ոչ մի բան չկա։ Հիմա ինքը այլ հենարաններ ուզում է գտնել Հայաստանում։ Ինքը հասկանում է, պրոռուսական ընդդիմությունը չունի հզորություն, որ ինքը կարողանա շատ խանգարել մեր հասարակությանը, պայքարել իրավունքները։ Հիմա մեսիջ ուղարկեց մեր վեհապարին, ինչ որ Թքանշան էր, ինչ որ ուզում տալ, սրանով եզրափակենք։ Այո, որոշում ընդունեց, չէ, ինքը որոշում ընդունեց տալ, դա կոչվում է օրդեն պաչոտը, այդ շատ բարձր մակարդակի թքանշանն է ռուսական համակարգում։ Հիմա ինչի համար, ինքը մտածում է, կարող է եկեղեցական այդ ոլորտում, հա, հոգևոր ոլորտում ինքը հենարա կգտնի, ինքը ժողովրդի մեջ տեսնում է դժգոհությունը, քաղաքական ուժերի մեջ, հասարակության մեջ եւ այլն, ինքը դա տեսնում է, որ ժողովրդը դժգոհ է։ Հիմա ինքը օտարեց մեզանից Շուշին Հադրուտը, անձամբ ինքը օտարեց մեզանից Քելբաջարը, որը չկարողացավ Ադրբեջանը գրավել, չէ՞։ Ինքը հասկանում է, մեր ժողովուրդը դժգոհ է։ Հիմա ինքը ժողովրդի մեջ թույլ կողմեր է մանգալիս։ Ուստի ես կառաջարկեի վեհապարին մտածել, ընդունել, թե ոչ այդ թքանշանը։ Բացատրեմ ինչու։ Դուք հիշում եք, դուք երիտասարդ եք, բայց համոզված եմ կարդացող մարդ եք։ Հիշում եք, որ 88-89 թվականներին, երբ որ Ղարաբաղի շարժումը սկսվեց, առաջի արձագանքը Պոլիտբյուրոյի, Սովետական Միության Պոլիտբյուրոյի, Կրեմլի առաջի արձագանքը ո՞րն էր։ Ոչ մենք դեմ ենք, Ղարաբաղը պետք է մնա Ադրբեջանի։ Այն ժամանակվա մեր մեծերը ազգի ու այսօրվա, այսօր էլ իրանք մեծեր են մեր պատմության մեջ, բայց այն ժամանակվա հայտնի դեմքերը, Սիլվա Կապուտսեկյան, Վիկտոր Ամբարձումյան, մյուս մեր ակադեմիկոսները, մյուս մեր մշակույթի գործիչները շատերը հրաժարվում էին, իրանք համբավուն էին նվազագույնը Սովետական Միության մակարդակով, հրաժարվում էին այդ թքանշաններից, Սովետական, չէ, բայց դա ես ճիշտ ինձ հասկացեք, սա անձնական հարց չի, դու պետք է ցույց տաս, որ քո մեծությունները նաև հայտվում այս հոգևոր միջավայրից, իրանք չեն կոպիտ ասած ծախվի ինչ-որ մի թքանշանը, Պուտինը ասեց, որ Ղարաբաղը ձերը չի, մի քանի անգամ մարդը կրկնեց, անբաժանելի մասն է Ադրբեջանի, ուրեմն դու պետք է պատասխան տաս քո ունեցած, ես հասկանում եմ, բանակը պաշտպանում է հայրենիքը, սահմանները, բայց ճանաչված մարդիկ, ու ես չեմ ասում, ասենք վեհապարը եւ այլն, այդ դեմքերը պետք է ասեն իրանք դժգոհությունը, դժգոհությունը տարբեր ձևերով են արտահայտվում։ Եթե դա անես, ես ձեզ խոստում եմ տալիս, որ նույն Պուտինը ստիպված կլինի մի քիչ փափկացնել այդ քաղաքականությունը մեր նկատմամբ։ Դուք շատ լավ գաղափար եք տալիս, բայց ես խիստ կասկածում եմ այդ գաղափարի իրագործման ենթակայը, պարոն Գրիգորյան,
ինչպես միշտ հետաքրքիր զրույց, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք, հույս ունեմ, որ այս իրադարձությունների զարգացմամբ դեռ հնարավորություն ունենալու ենք տաղավարում հանդիպել մեր հեռուստադիտողներին, հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի գլոբալիզացիա և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք.